Այսօր DJI Flip է մոտս, ուրեմն խնդիրը այս gimbal-ի հետ է, չէր աշխատում, պարզվեց շլեյֆն է կտրվել, դե որ Flip-ը նոր դրոն է, մասերը դժվար է ճարվում, չկարացինք այս շլեյֆը ճարենք, հիմա պիտի հավաքեմ շլեյֆը, ասեմ, որ արդեն երկրորդ շլեյֆն ասած էլի նույն տեղից կտրվում, մեկը հավաքել եմ, նորմալ եղել է, հիմա փորձենք այս մեկը տենանք ինչ կստացվի։ Ուրեմն շլեյֆը դրեցի, հիմա փորձենք տենանք ստացվել է թե չէ։ Այս նայելով, որ նորմալ է արդեն, նայեք, աշխատում է, ոչ մի աշիպկա չունենք, մի հատ նայենք, հասկանանք կալիբրովկեն ոնց է վերցնում։ Վերջ, 100% վերցրեց, այս անգամ է ստացվեց։